TRT-ի-ից են հարցնում 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթով ինչ է սահմանված Արցախի կարգավիճակի վերաբերյալ։ TRT-ի-ը բոյկոտի մասին է հարց տվել եւ հարց է տվել։ Կարծում չէր միացել բոյկոտը։ Շատ լավ, ուրախ։ Արդյոք այդ փաստաթղթում հիմք կա, որ Արցախը կարգավիճակ ունենա, բայց Ադրբեջանի կազմում։ Բացի այդ, ինչու է Ադրբեջանին ուղարկված առաջարկներում 4-րդ կետը հետևյալ շարադրությամբ Արցախի կարգավիճակի վերջնական լուծում, այդպես առաջին ալիքի եթերում ներկայացրել է Էդմոն Մարուկյանը։ Արցախը Ադրբեջանի կազմում էլ կարող է կարգավիճակ ունենալ, այդ կետի պահանջը ո՞րն է։ Հա, մեր ամբողջ ասածը ի՞նչ է։ Հիմա շատ լավ է, որ հարցը այսօրվա մասին հնչում, բայց մենք երեկվա մասին էլ ենք այդ ասում։ Տեսեք, մենք քարոշչական եւ այլ բերումով, երբ որ ասել ենք Արցախի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ, մեր կառավարությունը, մեր բանակցողները, ասենք այնպեսի ֆոն է ստացել, որ երբ որ ասում ենք կարգավիճակ, դա նշանակում է Ադրբեջանի կազմից դուրս։ Իսկ ո՞վ է դրա մասին ասել։ Ո՞վ է ասել դրա մասին։ Միջդեր էլի տեսեք, հասկանում եք այդ բարերի երկակիությունը։ Հայկական կողմում ասում է, որ մադրիդյան սկզբունքներում սենց մի հատ բան կա, որ հանրաքվեի հլը դրվող հարցերը չեն կարող ունենալ որևէ կարգավիճակի սահմանափակում։ Եվ ասում են, տեսեք, ես ինչ լավ բան ենք։ Ոչ մեկ չէր ասում, հլը հետաքրքիր իսկ Ադրբեջանը ինչի այդ ձևակերպումը ընդունել։ Որտեւ այդ նույն ձևակերպումը նշանակում է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղը կարող է լինել նաև Ադրբեջանի կազմում։ Հետևաբար այն կարգախոսը, որ թե իբր իրանք բանակցել են, որ Լեռնային Ղարաբաղը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, դա կները կեղծ կարգախոսը, որտեղ հենց իրանք բանակցած ծով նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը կարող է լինել Ադրբեջանի կազմում, որովհետև հենց իրենց բանակցածով եւ իրենք որպես հաջողություն ինչ որ ներկայացնում են, որ չի կարող լինել կարգավիճակի որևէ սահմանափակում, այսինքն եթե կարող է Ադրբեջանի կազմից դուրս լինել տեսականորեն, կարող է նաև Ադրբեջանի կազմում լինել։ Այսինքն այս նրբություններն է կամ եւ ես նաև իմ վերջին ելույթում ասացի, երբ որ ասում եմ, որ մադրիդյան սկզբունքները մեր դիվանագիտությունը ներկայացնում է որպես ամենա այդպես դարակազմիկ հաջողություն, ասում ենք ինչի է հաջողություն, դե որովհետև ասում են, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է որոշվի հանրաքվեով, ապագայում կողմերի միջև համաձայնեցված ժամկետում, ապագայում տեղի ունենալիք հանրաքվեով։ Իսկ տրամաբանությունն էլ պիտի լիներ հարց ընչ, Ադրբեջանը ինչի է ընդունել այդ առաջարկը, ինչի է ընդունել։ Օրինակ մեր իրականության մեջ երբեք տենց հարց չի ընչել։ Լավ, շատ լավ, մենք համարում ենք, որ դա շատ լավ է, իսկ Ադրբեջանը ինչի է ընդունել։ Մի պարզ պատճառով, որովհետև նա հասկացել է, որ երբ որ միջազգային հանրությունով ըստ էության դու արձանագրում ես, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պիտի որոշվի ապագայում կողմերի համաձայնությամբ առանց սահմանափակումների, անորոշ տեղում, անորոշ ժամկետներով, անորոշ մասնակիցներով տեղի ունենալիք հանրաքվեով, դու հայկական կողմ ընդունում ես, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած հանրաքվեն ոչ մի բան չի որոշել։ Դու քո ձեռքերով կտրում ես այն ճյուղը, որի վրա նստած ես։ Հայկական խոսույթը Ղարաբաղի հարցի եղել է, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի անկախ Ադրբեջանի կազմում։ Ո՞նց, որովհետև Լեռնային Ղարաբաղը 1991 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած հանրաքվեով դուրս է եկել Ադրբեջանի կազմից։ Հետո գալիս է 2007 թվին, ասում ես, չէ, կարգավիճակը ապագայում պետք է որոշվի, ապագայում տեղի ունենալիք հանրաքվեով։ Այդ հանրաքվեի հետ կապված հարցերն էլ բանավեճի տեղ են։ Ադրբեջանը հարցում, հանրաքվե հարցում, բայց էական չի։ Այսինքն դու քո ձեռով արդեն չեղարկեցիր 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեն։ Եվ այդպես շարունակ, եւ վերջնական կարգավիճակ ասելով, հա միջանկյալ կարգավիճակի հարց։ Իսկ ինչ նշանակում միջանկյալ կարգավիճակ։ Դա նախկինում ես ասել եմ, որ փաստորեն եթե միջանկյալ կարգավիճակ պետքա լիներ, դա պետք է որոշել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը
Ադրբեջանի, Հայաստանի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների հետ բանանելով, խորհրդակցելով. 30 տարի Ադրբեջանը փորձել է Ղարաբաղի հարցը տանել ՄԱԿ-ի հարթակներ։ Եվ հայկական կողմը միշտ դեմ ա եղել դրան, և ինչալուս դա միշտ համարվել է ամենակարևոր ձեռքբերումներից մեկը, որ մենք թույլ չենք տալիս, որ գնա ՄԱԿ-ի հարթակ։ Բայց 2018 թվին էլի վերադարձել է ՄԱԿ-ի հարթակ։ Իսկ ինչու մենք չենք, ինչու հիմա ստիպված եմ դրա մասին խոսել, ինչքան էլ անցանկալի է, չնայած մեծ հաշվով հիմա էլ ինչի անցանկալի, որովհետև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է որոշեր հարցը այն շրջանակի մեջ, ինչ որ ՄԱԿ-ի ընդունած իրավական պարտադիր ուժ ունեցող փաստաթղթում գրված է։ Հիմա Հայաստանում ասում են, տեսեք, ԵԱԿ-ը Մինսկի խումբը, եւ ճիշտ են ասում, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ասել էր Ղարաբաղի հարց կա, բայց եւ ասել էր ԵԱԿ-ը Մինսկի խումբ, գնացեք այդ հարցը որոշեք, ոնց լուծեք։ Այսքանը ասում ենք, եւ այսքան ճիշտ է, բայց ամբողջը չի։ Իսկ ինչ են ասում, ինչ ասում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը։ Հիմա տեսեք, ես ընդամենը մեջբերում եմ անելու, եւ դա մեծ աղմուկ է բարձրացնելու, եւ այսօր է մեծ աղմուկ բարձրացնելու։ Բայց եթե ես այդ մասին ասեի 2018 թվին, ավելի մեծ աղմուկ էր բարձրացնելու, բայց ես 2018 թվին ոչ թե դա չեմ ասել, որպեսզի մեծ աղմուկ չբարձրանա, այլ ես չեմ ասել, որովհետև չեմ համարել, որ դա է ճիշտ ճանապարհը։ Իսկ ՄԱԿ-ի անվտանգության խո, հա, եւ Միչայլոց այս պատճառով, որ ես ասել եմ, նոր կետի, իմ կետից եմ սկսում։ Որովհետև եթե ասեի իմ կետից չենք սկսում, շատ լավ Սերժ Սարգսյանը արձանագրել է, որ Ադրբեջանի պահանջները անընդունելի են եւ անիրատեսական, եւ արդեն մենք թևակոխել ենք պատերազմի փուլ։ Ուրեմն կամ պետք է ընդունեի հենց 2018 թվականին Ադրբեջանի անիրատեսական պահանջները, կամ էլ պետք է ասեի, ժողովուրդ ջան, պատրաստում ենք բոլորս պատերազմի։ Վերադառնալով ՄԱԿ-ին, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ինչ էր ասել, որը մեր իրականության մեջ 30 տարի, 30, ճիշտ մի քիչ, հա, էլ ես տեսության 30 տարի մի քիչ պակաս, տաբույ ա եղել այդ մասին խոսել, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևում արձանագրված է հետևյալը. Լեռնային Ադրբեջանի, Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, Ադրբեջանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան։ Իսկ դա 1993 թվականն է, երբ որ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը ՄԱԿ-ի անդամ են։ Այսինքն սա արդեն խորհրդային Հայաստանն ու խորհրդային Ադրբեջանը չի։ Երկրորդը ինչ ասել, որ ճանաչում է տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը, որ չի ճանաչում ուժի գործադրմամբ բանարած արձանագրված ձեռքբերումները տարածքային, որ փախստականները պետք է վերադառնան իրենց բնակավայրեր, մարտական գործողությունների արդյունքում իրենց տներից հեռացածները պետք է վերադառնան իրենց բնակավայրեր, ես ամեն ինչը ասել եմ, եւ ասել եմ ԵԱԿ-ը Մինսկի խումբ, գնացեք եւ ես հարցը լուծեք։ Հասկանում եք ինչա փոխվում են իմ ասացի մեջ, առաջի հատվածի մեջ եւ երկրորդ հատվածի մեջ։ Սա շատ դառը բան է։ Եվ ես հիմա ինչ որ ասում եմ, ես ներսում դառնություն եմ զգում։ Բայց այդ հարցի շրջանակներում այն ժամանակ ինչի չենք ասում։ Պարոն վարչապետ, հիմա հարցը նորից ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ բերելով, ստացվում է, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը էլ անելիք չունի։ Չէ, ես ուրիշ բանի մասին եմ ասում։ Ես չեմ ասում, որ հիմա արդեն գնացել է ՄԱԿ-ի անվտանգությունը։ Ես ասում եմ 2016 թվականի, ես հարցը բանից սկսվեց, միջանկյալ կարգավիճակից սկսեց, ես ասում եմ, որ 2016 թվականի օգոստոսի բանակցային փաթեթով արձանագրվում էր, որ կար բանակցային փաստաթղթում 6-րդ կետ, որը Հայաստանն ու
Ադրբեջանը պիտի ստորագրեն ընդհանրապես, որտեղ ասվում է, որ Լեռնային Ղարաբաղը այդ ընթացքում պետք է իր կյանքի կազմակերպման հնարավորություն ունենա, մարմիններ պետք է լինեն եւ այլն եւ այլն։ Այս փաթեթում լրացել է նոր փաստաթուղթ։ Նախկինում երկու փաստաթուղթ է եղել, մեկը Հայաստանի ու Ադրբեջանի հռչակագիրը եւ Յակոբ Մինսկի խմբի համանախագահ հող երկրների արտաքին գործերի նախարարների հայտարարությունը։ 16 թվականի պատերազմից հետո օգոստոսին ավելացել է երրորդ փաստաթուղթը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև նախագիծ բնականաբար, որը պրոցեսները գնալու դեպքում պիտի գնային։ Այդտեղ ասվում է, որ այն 6-րդ կետի անգլերեն մոդալիթիները, այսինքն բաները, մեխանիզմները պետք է որոշվեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով։ Հա, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է որոշի։ Նու մանրամասներ կան, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ինչ որ ժամկետում խորհրդակցելով Ադրբեջանի, Հայաստանի, Յակոբ Մինսկի խմբի նախագահների հետ առաջարկներ է ներկայացնում, թե 6-րդ կետը ոնց պիտի իրագործվի։ Սա գործնականում ի՞նչ է նշանակում։ Երկու բան վստահաբար։ Նախ այդ կարգավիճակի ընդհանուր շրջանակը պետք է լիներ 93 թվականի բանաձևերի շրջանակում, եւ երկու բան, որ Լեռնային Ղարաբաղի կյանքի կազմակերպման գործում պետք է արձանագրվեր ադրբեջանցիների իրավունքը ներգրաված լինելու Լեռնային Ղարաբաղի իշխանության մարմիններում եւ Լեռնային Ղարաբաղի սրանից բխող, որը պետք է երաշխիք դառնար Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիների վերադարձի համար։ Սա ինչի համար եմ ասում, որովհետև աշխատանքային քննարկումներում նախկինում բանակցային գործընթացում մեջ ներգրաված մարդիկ կան, ովքեր տենց ասենք ըլնում է, որ կամ տեղյակ կամ առան, ասում են, դե իրանք չէին վերադառնա, իրանք չէին վերադառնա, ոնց պիտի վերադառնային։ Սլանում եմ, այդ ցույցն եմ ցուխտալի, ասում եմ, անվտանգության խորհուրդը պիտի երաշխիքներ ստեղծեր իրանց վերադառնալու, եւ ոչ մեկ ոչ մի բան չէր կարող անել, կամ եթե նույնիսկ կարող էր անել, դա կդառնար նոր պատերազմի մեկնարկի պահը։ Հիմա արժանապատիվ խաղաղություն, այս ամեն ինչ արժանապատիվ խաղաղություն, եթե վերնագիրը դնենք արժանապատիվ խաղաղություն, որը ես չեմ ասում դա այդ վերնագիրը չի, սա է, դա հնարավոր կլներ, կա հավանականություն, որ սա հնարավոր կլներ։ Ինչի եմ ասում կա հավանականություն, որ սա հնարավոր կլներ, որովհետև դեռ փաստ չի, որ Ադրբեջանը համաձայներ էս ամեն ինչի հետ։ Հա, էլ չեմ ասում բանը, շրջանների վերադարձը, էլի հղում անեմ Սերժ Սարգսյանի մեկ այլ հարցազրույցին, երբ որ ինքը ասում է, դե մենք պատրաստ ենք 7 շրջանները հանձնում ենք քանի անգամ, բայց ամեն անգամ Ադրբեջանը նորանոր պահանջներ էր առաջադրում։ Այսինքն հնարավոր էր արժանապատիվ խաղաղություն, էլ եմ ասում, եկեք մի հատ գծենք, նկարենք այդ արժանապատիվ խաղաղությունը, եւ ասենք հնարավոր էր, թե հնարավոր չէր։